Ինչ փոթորկալի աշխարհի մեջ ենք ապրում, իրադարձությունների գլխապտույտ տեղատարապ։ Ամեն րոպե լուր է գալիս, եւ դրանց գերակշռող մասը վատ, անհանգստացնող, անհուսության մեջ գցող, անորոշ դարձնող։ Շատերը առավոտյան արթնանալուց առաջի գործը ինչ են անում, շտապում են, որպեսզի տեսնեն, թե աշխարհում ինչ է տեղի ունենում, այնքան որ լարված է աշխարհը։ Նրանք, ովքեր որ իրենց նյարդերը անջատել են, նրանց առաջի գործը առավոտյան սուրճ խմելն է։ Սակայն աշխարհի մեջ իրադարձություններ են տեղի ունենում եւ անտարբեր չենք կարողանում անցնել։ Օրինակ, ապրում ենք Միացյալ Նահանգներում, ամեն առավոտ ելնելով մտածում ենք, որ արդյոք այսօր որ քաղաքը ավիրեցին, այրեցին, Անտիֆա ահաբեկչական կուսակցությունը, այդ խմբավորումը, սատանայի ծնունդ դեմոկրատների ուղղորդումով, պետական կառույցներ են քանդում, այրում են, բիզնեսներ են այրում, խանութներ թալանում են եւ բախումների ընթացքում բավական մարդիկ արդեն մահացել են եւ շարունակվում է այդ բանը։ Այն տարածվում է ուրիշ քաղաքներում։ Համայն հայության համար այս օրերին կարևոր լուրերից ամենակարևորը այն է, թե ինչ է տեղի ունենում Հայաստանի սահմանամերձ շրջաններում։ Առավոտյան ելնում ես մտածելով, արդյոք թշնամին նորից հարձակում գործեց, ինչպիսին է այնտեղ վիճակը, չլինի թե մեր երիտասարդ զինվորներից մեկն էլ սպանված լինի, զոհված լինի։ Եվ պատկերացրեք այդ զինվորների ծնողների վիճակը։ Իրենց զավակը սահմանին կանգնած է եւ չգիտեն թե ինչպիսի լուր կգա։ Մղձավանջ է իրենց այդ օրերը եւ ամիսները, որ անց են կացնում, աղոթում ենք այդ զինվորների համար, Տերը թող իրենց պահի եւ նաեւ այդ ծնողների համար, որ Աստված իրենց այցելի, թե Աստծուն ճանաչեն եւ թե իրենց սրտերի ու մտքերի մեջ հանգստություն իշնի։ Այո, աշխարհի վրա շատ իրադարձություններ տեղի են ունենում։ Գնալով աշխարհը ավելի չարանում է, սպանությունների թիվը շատացել է, ավազակային հարձակումներ, տարբեր տեսակի պատահարներ, թե բնության պատահարներ եւ թե մարդածին պատահարներ տեղի են ունենում։ Մարդիկ սպասում են լավ լուրերի, հաճելի լուրերի, սակայն դրանք չափազանց քիչ են եւ եթե կան էլ վատ լուրերի ստվերում են մնում։ Այսպիսին է աշխարհի ընթացքը։ Մարդը փնտրում է հաճելի լավ լուր, փոխարենը վատ լուրեր են գալիս։ Շատ հետաքրքիր է, հոգևորը, աստվածայինը երկրավորի հակառակն է։ Եվ Աստված հետևյալն է ասում, որ մի փափագիր հաճելի բաներ լսելու։ Եվ այս խոսքը ասելուց հետո դուք ձեր ուսերը շարժում եք զարմանքից, ինչպես թե հաճելի բաներ չլսենք, հապա ինչ լսենք։ Այսօր այս նյութը պիտի քննենք, դրա համար նախ եկեք կարդանք Աստծո խոսքից։ Երկու համար է միայն Տիմոթեոսին գրած նամակի 2 Տիմոթեոս 4 գլուխ 3-4 համարները։ Վասնզի ժամանակ պիտի գա, որ ողջամիտ վարդապետությանը պիտի չհամբերեն, հապա հաճելի բաներ լսելու մարմանջով իրենց ցանկությունների համեմատ վարդապետներ պիտի դիզեն իրենց եւ ճշմարտությունից իրենց ականջները պիտի դարձնեն ու առասպելների ետևից պիտի ոչ թե գնան, մոլորվեն, ժամանակ պիտի գա։ Այն ինչ որ Պողոս առաքյալը գրեց, մոտարապես 2000 տարի արդեն անցել է եւ ինչ որ ձևով ժամանակաշրջանը անորոշ է մնում։
Բայց հաշվի առնելով հետևյալ հանգամանքը, որ Տեր Հիսուս ասաց Ղուկաս 18:8, երբ որ որդին մարդոք գա արդյոք այս աշխարհի մեջ հավատք պիտի գտնի, եւ նաեւ մեր կարդացած համարների հաջորդականությունը, երբ որ քննում ենք եւ այդ միջոցով քննության ենք դնում այս աշխարհի իրավիճակը, տեսնում ենք, որ դա ճիշտ մեր ժամանակների համար է գրված։ 18-րդ դարից սկսած, երբ որ Ֆիլադելֆիայի եկեղեցու դարաշրջանը սկսեց, Աստված այնպիսի ողջամիտ քարոզիչ աստվածաբանների հանեց, որոնց քարոզները, աշխատությունները հսկայական ազդեցություն գործեցին ավետանի սկզբունքներով առաջնորդվող հավատացյալների համար։ Եվ ինչ որ ձևով նաև աշխարհն էլ փոխեցին, որտեղ այդ քարոզախոսությունների միջոցով հազարավորներ եւ տասնյակ հազարավորներ Տիրոջը գտան։ Եկեք նրանցից մի քանիսի անունը հիշենք։ 17-րդ դարից սկսած Ջան Բունյան, որ բազմաթիվ աշխատությունների հեղինակ է, Ջոնաթան Էդվարդս, սրանք բոլորն էլ աստվածաբաններ են եղել, Ջոն Վեյզլի, Չարլզ Սպերջեն, Սայրս Սքոֆիլդ, հրաշալի մեկնություններ ունի, Ջոն Նյուտոն, Դուայթ Մուդի եւ ուրիշներ, նրանց այդ քարոզները միջև այսօր արդիական են եւ այդ վիճակը շարունակվեց միջև 20-րդ դարի երկրորդ կեսը, երբ որ նոր ավետարան սատանան հրամցրեց Աստծո խոսքի անվան տակ եւ դա կոչվեց բարգավաճման ավետարան, The Gospel of Prosperity։ Ինչ կարդացինք։ Ողջամիտ վարդապետության պիտի չամփերեն, sound doctrine, здоровое учение, առողջ վարդապետություն։ Հուգիանո հունարեն, որ նշանակում է առողջ, այս բառից է գալիս հիգենա բառը, hygiene անգլերենով, որ միջազգային բառ է եւ գործածում են։ Ողջամիտ վարդապետությունը միմիայն Սուրբ գրքի ճշմարտությունների վրա հաստատված վարդապետությունն է։ Աստծո խոսքը Աստծո խոսքով հաստատվող։ Ամբողջ Աստվածաշունչը ծայրի ծայր Աստծո փրկության ծրագիրն է ներկայացնում։ Պողոս առաքյալը իր առաջին նամակում, որ Տիմոթեոսին գրեց, արդեն որոշակի հստակ բացատրություններ տվել էր։ Եկեք կարդանք Տիմոթեոսին գրած առաջին նամակի 6-րդ գլուխ 3-ից 5 համարները։ Զգուշացում է սա, եւ եթե մեկը ուրիշ կերպ սովորեցնե եւ մտիկ չնե մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին եւ այն վարդապետությանը, որ Աստված պաշտության համաձայն է, այնպիսին հպարտացած է ու բանը չգիտի, հապա վեճերով ու հակառակություններով աղտացած, որոնց մեկ առաջանան նախանց կռիվ հայություններ, գեշկասկածներ, մտքով ապականած եւ ճշմարտությունից հեռացած մարդկանց զրաբանություններ, որոնք Աստված պաշտությունը շահավաճառություն են դարձրել, այսինքն բիզնես են դարձրել, մի խոսքով ասած։ Պողոս առաքյալը շատ նախանձախնդիր էր, որ միայն ու միայն Աստծո խոսքով ապացուցված խոսք տրվի։ Տիտոսին հորդորում է հետևյալ կերպ, Տիտոս 2-րդ գլուխ 1-րդ համար, սովորեցրու ինչ որ կվայել է ողջամիտ վարդապետությանը։ Քիչ հետո ավելի մանրամասն բացատրություններ այդ առումով։ Ուրեմն կարդացինք, որ չեն համբերելու ողջամիտ վարդապետությանը, not endure։ Ըստ հունարեն բնագրի չեն հանդուրժելու, tolerate։ Դե հերիք եղավ այդ աստվածաբանությանը, ժամանակի շնչով քայլեցեք, ժամանակի շնչով քարոզեցեք, ինչ քարոզենք, այսինքն ուզում են այնպիսի բաներ,
ոչ թե որ Սուրբ Գիրքն է ասում, որ պիտի տրվի, այլ իրենց սրտի ցանկությունների համեմատ։ Մեր օրերում մարդիկ չեն ուզում լսել մեղքի մասին, ինչու՞, որտեղ այն իրենց հանդիմանում է, դատապարտում է, իրենց անհանգիստ է անում, չեն ուզում լսել դժոխքի մասին, անհանգիստ վիճակի մեջ են գտնվում, ծծումբով այրված կրակի լիճ, մի ասեք այդպիսի բաներ, մարդիկ վախենում են, հապա ինչ ասենք, սիրո մասին խոսեք, սեր և միայն սեր, այսինքն ինչ էլ որ անես, Աստված քեզ սիրում է, և դու որևէ կերպով Աստծո առջև պատասխանատու չես, այդպես շարունակենք և այդպես էլ գնանք, ասում են չէ, որ մենք շնորհքի դարաշրջանում ենք ապրում, այո, մենք շնորհքով փրկվեցինք, ձրի տրվեց այդ փրկությունը, սակայն այն շատ մեծ պատասխանատվություն է Աստծո առջև, որովհետև ամեն մարդ Աստծո ատյանի առջև պիտի կանգնի, պատասխան տալ կա։ Եթե միայն սերը վերցնենք, Աստծո սկզբունքները կխաթարվեն, որովհետև սերը և արդարությունը կշեռքի երկու նժարներն են, որ հավասարակշիռ վիճակի մեջ են, որքան որ սերը, այնքան նաև Աստծո արդարությունը, այլ կերպ ասած, պատասխանատվություն Աստծո հանդեպ, մեր կատարած գործերի, քայլերի, որոշումների, խոսքերի համար։ Աստծուն եթե սիրում ես, մեղքի մասին խոսելը հոժարությամբ պիտի ընդունես, դա փափագելի պիտի լինի քեզ համար, որովհետև այդ խոսքը քեզ միշտ զգոն վիճակի մեջ պիտի պահի, դու պիտի աշխատես այդ խոսքի համեմատ դյուրավ պաշարող մեղքերից ազատագրվել։ Երրորդ համարի երկրորդ մասը, հաճելի բաներ լսելու մարմանջով իրենց ցանկությունների համեմատ վարդապետներ պիտի դիզեն, դիզել, այսինքն հաստատեն իրենց համար, հաճելի բաներ, ականջ շոյող, և դրա մարմանջը պիտի ունենան, ինչ է մարմանջ, չափից դուրս փափակ, անզուսպ փափակ, որպեսզի այդպիսի բաներ լսեն։ Միացյալ Նահանգներում հարցախույզ են անցկացրել survey, ապրոս, այս սկզբունքով հանդիպողին հարցել են, դուք ձեզ քրիստոնյա համարում եք, այո, և չի հստակեցվում ասելու, որ այդ քրիստոնյաները արդյոք վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաներ են, թե անվանական։ Հարցումներ են տվել և սպասել են նրանց կարծիքին, կարծիքը միայն մեկ բառով, կամ այո և կամ ոչ։ Հարց համար 1. Աստված ինձ սիրում է, որովհետև ես բարիք եմ արել և շարունակում եմ անել։ Հարցվողների 37%-ը ասել են այո։ Աստված ինձ սիրում է դրա համար, որովհետև ես բարիք եմ անում։ Հարց համար 2. Ամեն մարդ մի մեղք գործում է, բայց մեծամասնությունը շատ լավ մարդիկ են, այսինքն մեղքեր չեն գործում։ Եվ կզարմանաք, 67%-ը ասել են այո։ Երբ որ Աստծո խոսքը ասում է Հռոմեացիս 3-րդ գլուխ և 23 համար, ամենքը մեղք գործեցին և Աստծո փառքից ոչ միայն պակսել են, գահավիժել են, անհատը իր փրկության մեջ ներդրում պիտի ունենա, այսինքն մասնակից պիտի լինես քո փրկությանդ մեջ, և հարցվողների 71% ասել են այո, մենք պիտի մասնակցենք այդ փրկությունը ստանալու համար, երբ որ Աստծո խոսքը ասում է Եփեսացիս 2-րդ գլուխ 8-9 համար, շնորհքով փրկված եք, հավատքի միջոցով, և սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո ձրի պարգևն է, ոչ թե գործերից, որպեսզի որևէ մեկը չպարծենա ասելով, որ ես գործեր եմ արել, դրա համար էլ ես արժանի եմ, որպեսզի փրկվեմ։ Եվ վերջին 4 հարցումը, որ տարբեր ճանապարհներ կան երկինք գնալու։ 44% ասել է այո, ուրիշ ճանապարհներ էլ կան։ Գիտենք, որ Հռոմ գնալու համար շատ ճանապարհներ կար, սակայն երկինք գնալու համար միայն մեկ ճանապարհ կա,
Եվ Աստծո խոսքի ընդգծուն համարներից մեկը Հովանու 14:6 Երբ որ Տեր Հիսուս ասաց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, մեկը հոր մոտ չի կարող գալ, եթե ոչ միայն Հիսուս Քրիստոսով։ Հիմա պիտի մտածենք, թե այդ անձնավորությունները ում մեջ որ այս հարցադրումները կատարել են, դրանք բոլորն էլ Սուրբ գրքից կիլոմետրերով հեռու կաթոլիկ եկեղեցու կամ առասպելական եկեղեցիների հետևորդներ են միայն։ Սակայն ասենք, որ դրանց մեջ նաև մի ստվար թիվ են կազմում բողոքական եկեղեցի հաճախողները, ովքեր որ այսպիսի մտայնություն ունեն, այսպես են վերաբերվում Աստծո խոսքին, հետևաբար շատ պարզ է նրանց հավատքի իրական լինելը, խիստ հարցականի տակ է։ Եթե մեկ ասի, որ Հիսուսից զատ ուրիշ ճանապարհ էլ կա երկինք գնալու, այդպիսին ճշմարիտ հավատացյալ չի կարող լինել։ Եվ քանի որ այդպիսի մտայնություններ ունեն, այդպիսի հավատալիքներ ունեն, հետևաբար իրենք պիտի ընտրեն իրենց համար հարմար քարոզիչներ։ Եվ պիտի պահանջեն, որպեսզի խոսվի այն, ինչ որ իրենց սրտի ցանկությունն է։ Դրա համար վարձկան քարոզիչներ, հոգևոր դաշտում շատ կան, վարձկան շահավաճառ, որոնք միայն բիզնես են անում եւ դիմացինների համար ինչ որ ուզում են, այն էլ խոսում են։ Այսինքն երկինք գնալ, փրկություն ստանալ առանց ապաշխարության, առանց մեղքերի թողության։ Դե պետք չի դրա, որովհետեւ իրենք լավ մարդիկ են, եկեղեցում ծառայություն են անում, նաև նյութական հսկա միջոցներ են տրամադրում եկեղեցուն։ Հետևաբար այդ քարոզիչը կուզի այդպիսիներից զրկվի։ Ոչ, եթե ճշմարտությունը խոսվի, այդ մարդիկ չեն դիմանալու, պիտի գնան։ Հետևաբար նրանց ականջներին հաճելի թվացող բաներ պիտի խոսեն։ Պողոս առաքյալը իրեն մեղավորների գլուխը համարեց, այնքան խորունկությամբ էր քննել իր ներքին էությունը, որ այդ բանը գրեց, նաև գրեց հետևյալը, որ նրանք ովքեր իրենց անմեղ են կարծում, բերանները նրանց փակվի մեկ ընդմիշտ։ Հռոմեացիս նամակի 3-րդ գլուխ 10-16 համարները, բնորոշումը ադամական բնության, գրված է, արդար չկա եւ ոչ մեկը, մեկը չկա որ հասկանա, մեկը չկա որ Աստված փնտրե, բոլորը խոտորեցին, մեկտեղ անպիտան եղան, աղեկություն անող չկա, մեկն էլ չկա, նրանց կոկորտը բաց գերեզման է, իրենց լեզվով նենգավոր եղան, իժերի թույն կան նրանց շրթունքների տակ, նրանց բերանը անեծքով ու դառնությունով լեցուն է, նրանց ոտքերը կաճապարեն արյուն թափելու, կործանում եւ թշվառություն կա իրեն ճամփաների մեջ, խաղության ճանապարհը չճանաչեցին, Աստծո վախը չկա նրանց աչքերի առջև։ Ահա Ադամի բնության ամենալավագույն բնորոշումը։ Անցյալ դարի կեսին Սատանան հրամցրեց բարգավաճման ավետարանը։ The Gospel of Prosperity։ Առողջություն եւ հարստություն, health and wealth։ Եթե հավատացյալ ես, դու չես հիվանդանալու։ Եթե հիվանդացար, կգնաս, ձեռքը կդնի գլխիդ, Հիսուսի անունով հիվանդությանը կքշի եւ հիվանդությունը կգնա։ Եվ շատ հաճախ ձախողվեցին, այդպես չեղավ, եւ նմանները ուրիշների համար մտածում են հետեւյալ կերպ. Եթե այսինչը հիվանդացել է, ուրեմն մեղք է գործել, որ հիվանդացել է։ Սակայն երբ որ այդ հիվանդությունը իրենց է գալիս, ասում են սատանայի հարձակումն է։ Ուրեմն պիտի հարստանաք, բայց դրա համար պայման կա, միջև չլրացնեք, չեք հարստանա, նախ պիտի տաք, որպեսզի Աստված երկնքի պատուհանները բացի եւ առատությամբ ձեր ֆինանսականը լեցվի, նախ դրա համար դուք ձեր դրամապանակը պիտի բացեք ու պիտի տաք, ինչ 10-րդ,
նվեր, ընծա, զոհաբերություն, տարբեր բառերով բնորոշված, բայց տվեք, քանի տարի դե հայել տվեք, երբ որ Աստված հարմար տեսնի, այն ժամանակ ձեզ հարստություն կտա։ Լավ, 8 տարին լրացավ։ Մարդը տվեց ու տվեց, հետո գնում է եւ բացատրություն է պահանջում, ասելով որ դուք ասեցիք, որ կհարստանաք, այսքան տարի իմ լավագույնս արեցի, տվեցի ու չեմ հարստացել։ Ասում են, բայց այդ հարստանալը քեզ համար չի։ Քեզ համար Տեր Հիսուսի ասած խոսքն է գործում։ Կերակուր ու հանդերձ ունենալով բավականացիր։ Բայց հարստանալը եկեղեցին պիտի հարստանա, բարգավաճի, այլ կերպ ասած, վարձկան այդ հովիվը եւ քարոզիչը պիտի հարստանա։ Դուք շարքային հավատացյալներ, կերակուր ու հանդերձ ունենալով բավականացեք, այդքան։ Արևմուտքից այս սուտ վարդապետությունը հասավ նախկին խորհրդային միության հանրապետություններ, ցավոք սրտի այդ թվում նաև Հայաստան։ Ամերիկայում այսպիսիները վխտում են health and wealth, հարստություն եւ առողջություն։ Անհավատներն են այդ բանին ձգտում եւ նրանք էլ իրենց միջոցներ ունեն դրան հասնելու համար։ Քարոզների շարք, ուղեղալվացում, ուղղակի բթացնում են։ Ամբողջ նյութը 2 ամիս շարունակ քարոզախոսության նյութը, ֆինանսներ եւ ամեն տեսակ խորամարկ հնարքներ գործադրում են միայն թե փող կորզեն։ Օրենքին վերաբերող Մաղաքիայի մարգարեության 3-րդ գլուխը, որ միայն օրենքին է կցված, շնորհքի դարաշրջանում այն չի գործում։ Եվ այդ գրածները վերցնում են մարդկանց, ովքեր որ աջ ու ձախ ձեռքի տարբերությունը չգիտեն, հոգևոր դաշտում վախեցնում են, որ դու քանի որ չես տալիս, պակաս ես տալիս, անեծքի տակ ես, Աստծուն կողոպտում ես, դու գող ես։ Ով կուզի այդպիսի կարգավիճակի մեջ լինել, մարդկանց խճմտանքը դրանից ազդեցության է ենթարկվում, մեկը պատմում էր իր 10-րդ տալու անձնական օրինակը, որ մի գործարքից մեծ դրամ է աշխատել, մեծ գումար է աշխատել եւ 10-րդը պիտի տանի եւ տա եւ առատ ձյուն է գալիս հանկարծ սայթակեց ցած ընկավ այդ 10-րդի մի որոշ մասը դուրս թռավ սկսեց հավաքել սակայն 2 հատը չի գտնում թղթադրամները ի վերջո փնտրեց եւ Աստված թույլ չի տա որ կորչի որովհետեւ ինքը 10-րդն է տանում հասկանում եք սրատակ ինչ կա այսինքն երբ որ 10-րդը պիտի բերես անգամ մեկ լումա պակաս չպիտի լինի պիտի բերես մարդկանց զգացմունքների վրա ազդում են մեկն էլ ներկայացնում էր ահա սա մեր եկեղեցու հաշվապահն է անուն ազգանունով եթե անգամ կասկածներ ունեք թե այդ հավաքված դրամը ինչ է լինում միևնույնն է կարևորը դուք բերեք ու տվեք այն որ Աստծո գործը առանց նյութական միջոցների չի կարող առաջանալ դա բացահայտ է սակայն թույլ չեն տալիս մարդկանց որ Սուրբ Հոգին նրանց մեջ ներգործի եւ այդ Սուրբ Հոգին իրենց անձի փափագով հանդերձ սիրով եւ հոժարությամբ արտագործի այսինքն մարդիկ Սուրբ Հոգից մղված սիրուց մղված տանեն եւ տան այլ փորձում են օրենքի դատաստանով ուժով պոկել Առաջի Տիմոթեոս 6:3-ը այդպիսիներին բնութագրում է որպես աստվածպաշտությունը շահավաճառություն դարձնողներ այսինքն բիզնեսի են դարձրել եւ վերջ Տիմոթեոսին Պողոս առաքյալը խորհուրդ է տալիս այդպիսիներից մի կողմ քաշվիր այսինքն նրանց հետ մի հարաբերվիր այս նույն երևույթը Պետրոս առաքյալը իր առաջին ընդհանրական թղթում 5-րդ գլուխ եւ 2-րդ համար բնութագրում է որպես անարգ շահախնդրություն անարգված այսինքն մեր կարդացած բնաբանի 4 համարը ճշմարտությունից
իրենց ականջները պիտի դարձնեն։ Աստվածաբանությունը անարգվում է, այն երկրորդական պլան է մղված, մարդիկ ավելի հետաքրքրված են, որպեսզի հոգեբանություն լսեն, Աստծո խոսքի անվան տակ հոգեբանություն, այդ նույն բանը աշխարհում էլ կա, հոգեբաններ կան, որ ձեզ լավ խորհուրդներ կտան, վերցնում են 1-2 համար, կցում են իրենց ասելիքին, ներկայացնում մարդկանց։ Positive thinking, այսինքն միայն դրական մտածողություն։ Երբ որ դրական մտածես, ամեն բան լավ կլինի։ Աշխարհի մարդիկ էլ են նույն բան ասում։ Լավ ասենք, որ լավ լինի, բայց տեսնում ենք, որ այդպես չի լինում։ Կամ մեկ ուրիշ բան, բերանովդ ինչ որ դավանես, կունենաս։ Այսինքն սրտի ցանկությունը ինչպիսին է, դա կլինի քո հավատքիդ արտացոլումը։ Եթե դավանում ես, որ պիտի ունենաս շքեղ տուն, կունենաս։ Եթե ուզում ես ունենալ շքեղ մեքենա, անպայմանորեն կունենաս։ Բայց ինչ է դուրս գալիս, դավանում են, սակայն միայն հովիվն է ունենում։ Այդ ինչպես եղավ, որովհետև այդ դրամները, որ գնաց, այդտեղից այդ ամենը տեղի ունեցավ։ Ուրեմն մարդկանց շահագրգռում են, շահը իրենք են վերցնում, գրգռվածությունը մնում է մարդկանց։ Ամենաշատը փափագում են այն պատգամները, որոնց մեջ կան անեկդոտներ, զվարճալի պատմություններ, որ մի կուշտ ծիծաղ են, entertainment է դարձած, էլ չենք ասում բեմերի վրա պարել և այլն։ Հովիվի կինը քարոզի մեջ ինչ գործ ունի, կարող եք ասել։ Նրա անունը, նախասիրությունները, ինչ է սիրում ուտի, հագնի, կամ իրենց ընտանեկան գնացած իրենց vacation-ը, արձակուրդ են գնացել, դա Աստծո խոսքի հետ ինչ կապ ունի, և դա համարում են Աստծո խոսքի քարոզախոսություն, այդ նույն բանը սուրճի սեղանի շուրջը կարող են ուրիշներին պատմել։ Ակնառու մի օրինակ ասվածների, Ջոել Օստին, սուտ մարգարե, մեգա եկեղեցի ունի, 30,000-ից ավել, հսկայական նախկին բասկետբոլի մի ստադիոնում հավաքվում են, այնտեղ գալիս են մուսուլմաններ նաև, հինդուներ, տարիներ շարունակ գոյատևում են այնտեղ։ Ինչու՞, որովհետև այդ քարոզ կոչվածների մեջ Հիսուս չկա։ Եթե ամենավերջում մեկ անգամ Հիսուսի անուն տալիս է, առանձին նկարանված մի բան է, որ դա ծխածածկոց է, smoke screen է, ցույց տալու, որ չէ, մի անգամ Հիսուսի անունը տվեց։ Ամեն եղած բաները բարգավաճում է, positive thinking։ Եվ Աստված գիտեք իրենց համար ինչ է, Տեր ողորմ ես, կաղանդ պապա է, ինչ որ ուզեն, անպայմանորեն Տերը պիտի տա, որտև իրենք լավն են, որտև իրենք բարի են։ Ինքը Վիկտորիան իր կինը հանրաճանաչ, հեքիաթ պատմություններ, թե Տերը ինչպես իրենց այդ միլիոնները տալով օրհնեց։ Բայց շատ ու շատ նվիրյալ հավատացյալներ, շատ պարզ կենցաղով են ապրում, աշխատավարձից աշխատավարձ, գոհանալով, Աստծուն փառք տալով, բայց այսպիսիները բարգավաճում են։ Եվ գիտեք, մի գիրք էր գրել Your best life now, քո լավագույն կյանքը հիմա, ոչ թե հավետյանականության մեջ, հիմա, երբ որ Աստծո խոսքի մեկնաբանությամբ այս աշխարհը սատանայի իշխանության տակ է, մեղսալից մի աշխարհ է, որ ամեն բան դատարկ, անցող, ունայն եւ ժամանակավոր է, որ միայն կա ցավ ու նեղություն ու տառապանք այս կյանքի մեջ, եղած ուրախությունները վայրկյանական եւ անցողիկ են, եւ ներկայացնում է մարդկանց, որ քո լավագույն կյանքդ հիմա է, եւ այդ ամենը մեղմ, սրտաճմլիկ, զգացմունքներ առաջացնող կերպերով, եւ շատեր հայլ-մայլ եղած են, ժողովրդական խոսքով ասած։
քարոզախոսության նյութ չկա, Սուրբ գրքի հետ որևէ եզր չկա։ Պողոս առաքյալը Կորինթացիներին առաջին նամակում հետևյալն է գրում, առաջի գլուխ 21-ից 23 համարները։ Քանզի Աստված հաճեցավ քարոզության հիմարությունով ապրեցնել այն, որ Աստծո խոսքը հիմարություն են համարում, վերջում կտեսնեն։ Ուստի Աստվածային իմաստությամբ չթույլատրեց, որ աշխարհային իմաստությամբ մարդը Աստծուն ճանաչի։ Վասնզի հրեաները նշան կուզեն, հույները իմաստություն կփնտրեն, իսկ մենք կքարոզենք խաչալ Քրիստոսը, ինչ որ հրեաներին գայթակղություն եւ հույներին հիմարություն է։ Աստծո ամեն գործը սիրելներ Քրիստոսի խաչի միջոցով է։ Այն ինչ որ այսօր անում են, շորտքաթ է, այսինքն շրջանցում են խաչը, կարճ ճանապարհ են գտել։ Առանց ապաշխարության, առանց մեղքերի թողության, փրկվել, հավիտենական կյանքի գնալ, երկինք հասնել։ Քրիստոսի խաչով Աստված համայն մարդկությանը մահվան դատապարտեց։ Քրիստոսին ընդունելով, նրա կատարած գործին հավատալով եւ դավանելով, Հռոմեացիս 6-րդ գլուխ 8 համար, մենք Քրիստոսի հետ մեռանք, հավատալով ինչ ենք լինում, արդարանում ենք եւ կենդանանում ենք։ Եվ 8-րդ համարի 2-րդ մասից նաեւ 9 կհավատանք թե նրա հետ պիտի ապրենք, քանզի գիտենք թե Քրիստոս մեռելներից հարություն առած լինելով մահը նրա վրա իշխանություն չունի։ Եթե մեր Տիրոջ վրա իշխանություն չունի, մեր Տերն է խոստացավ, որ նաև մեր վրա իշխանություն չպիտի ունենա մահը, որտև ասաց. նա որ ինձ կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի, որտև Քրիստոսով մենք կենդանացանք, ողջացանք հավիտենական կյանքի համար։ Մեր մեջ վերստին ծնունդ ունեցավ եւ նոր մարդն է, որ հավիտենական կյանք պիտի մտնի։ Հին ադամականը մեռավ 2000 տարի առաջ խաչի վրա։ Թեև մեր մեջ կրում ենք այդ բնությունը եւ միջև գերեզման մեզ հետ պիտի գա, քանի որ այս մեղանչական մարմինը մեր վրա են կրում։ Երբ որ ժամանակը գա, եւ ամենափափագելի ժամանակը այն է, երբ որ հափշտակությունը տեղի ունենա, մեր վրայից այս մարմինը որպես հանդերձ, ինչպես ամեն օր մենք հանդերձը հանում ենք, նորից հագնում ենք, նույն ձևով այդ հանդերձը կհանենք, այս մարմինը, եւ Աստված մեզ համար խոստացավ նոր փառավորյալ մարմին, այնպիսին, ինչպիսին մեր փրկիչ ունի, որ աննկարագրելի, անչափելի կարողություններ եւ զորություններ ունի։ Իսկ այս մեղանչական բնությունը երբեք երկինք չի կարող ժառանգել։ Մարմին եւ արյուն երկինք չի ժառանգելու։ Դա իմանանք։ Կորինթացիներին գրած նամակում առաքյալ ասում է, հասկանալով մարդկանց մտայնությունը, որ չենք ուզում այս հինը մեր վրայից հանել, այլ նորը մեր վրայից հագնել, բայց դա անկարելություն է, որտեվ սա մեր երրյակ միության, այսինքն հոգի շունչ մարմին միասնական են եւ տարիների ընթացքում սա մեզ համար հարազատ է, մեր մարմինն է, չենք ուզում մեր վրայից հանենք, բայց այն իրողություն է, որ ժամանակը գա պիտի հանենք։ Եթե հափշտակության միջոցով չեղավ, ապա կգա ժամանակը, որ ասենք կծերանա կամ կլինի հիվանդության պատճառ, ինչ որ է, որ այս մարմինը այլևս մեր վրա չենք կարող կրել, բայց հրաշալի հույս ունենք, որ Քրիստոս իրեն հավատացողներին փառավորյալ մարմին պիտի հագցնի, այնպիսի մարմին, ինչպիսին ինքը ունի։ Աստծո խոսքը սիրելիներ, ամեն բանից առավել, ամեն բանից գերիվեր աստվածաբանություն է, որ նաև խոսք ունի մեր կյանքի բոլոր իրավիճակների համար, անգամ մեր կենցաղի համար։
Պողոսի անձնական օրինակը Գաղատացիս 2 գլուխ 20 համար Քրիստոսի հետ խաչը ելա եւ այլ կենթանի եմ ոչ թե ես, այլ Քրիստոս կենթանի է իմ մեջս։ Հիմա ես որ մարմնովս կապրեմ, Աստծո որդու հավատքով կապրեմ, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Եվ այս գրությունը այնքան խորունկ է, Քրիստոսի հավատքով կապրեմ ոչ միայն իր անձի վրա եղած հավատքով, այլ նաև Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ հաստատված հավատքով, որ այդ հավատքը ջնջել չի կարող լինել։ Երբևէ չի ջնջվելու։ Գիտեք, մարդիկ կան, որ մտքի հավատացյալներ են։ Վերստին ծնունդ չունեն, սակայն հավանում են Աստծո խոսքը, որոշ չափով հետաքրված են, Աստծո խոսքին առնչվում են, կարդում են, բայց այդ մտային հավատքը մի օր կարող է վերանալ։ Բայց այն հավատքը, որ Սուրբ Հոգիով է հաստատվում մեր մեջ, երբեք մեզանից չի բաժանվելու։ Ինչպես որ Տեր ասաց, ես իմիններին կճանաչեմ, եւ որը մեկը նրանց ին ձեռքից չի կարող խլել։ Այսինքն սա պատկանելություն է Քրիստոսին։ Մեկ անգամ ճշմարտապես հավատացինք, Սուրբ Հոգիով կնքվեցինք, դա մեր հավիտենական ժառանգորդ լինելու գրավականն է եւ վերջ։ Աստծո ամեն գործը խաչի միջոցով է։ Մեռելներից հարություն, հավիտենական կյանք։ Սա ավետարանի հիմնաքարային պատգամն է, foundation-ն է, հիմքն է։ Պողոս առաքյալը շատ լավ գիտեր իր կոչումը։ Եվ իր գրությունների մեջ երբեք չեք հանդիպի, որ հրամցնի երազ եւ տեսիլք, որ այսօր դրանով շատերը տառապում են, սա կոչվում է երազատեսիլքային սինդրոմ, հոգևոր հիվանդություն է սա։ Եվ քանի որ այդպիսիները Սուրբ գրքի հանդեպ ճշմարիտ գիտություն չունեն, այստեղից այնտեղից վերցրած մի բաներ, հին ուխտի օրինակներ, ահա տեսեք, Աստված երազի ու տեսիլքի միջոցով խոսեց սրա հետ, նրա հետ եւ այլն, նրանք էլ որդեգրել են այդ բանը, այնինչ եկեղեցու շրջանին այդպիսի գործելակերպ Աստված չունի, քանի որ Աստծո խոսքը ամբողջացված է եւ կնքված է, չենք բացառում այն իրավիճակները, որ այլակրոն երկրներում, որտեղ քրիստոնեական եկեղեցիներ չկան, քարոզիչներ չկան, մարդիկ Աստծո խոսքը չունեն, սակայն Աստված ունի մարդիկ, որոնց կարող է այս կերպերով այցելել, բայց ունենք Աստծո կենթանի եւ հավիտենական խոսքը, հաստատ գիտենք, որ Տիրոջ խոսքն է։ Սակայն այդ երազները եւ տեսիլքները անպայմանորեն մարդկանց շեղում են։ Չմոռանաք հետեւյալ հանգամանքը. Սատանան լուսավոր հրեշտակի կերպարանքով կարող է հայտնվել։ Աստծո առաքյալների կերպարանքն էլ կարող է վերցնել։ Վերջերս մեկի հետ զրույց ունենք եւ պիտի հանուն արդարության ասենք եւ պետք չէ որ քույրերը այս բանից նեղանան։ Այս հիվանդությամբ, երազատեսիլքային սինդրոմով մեծամասնությամբ հիվանդացած են կանայք։ Եվ ասում էր, ինչպես կարելի է մերժել նման բան, երբ որ Հիսուս հաճախակի ինձ տեսիլքիս մեջ հայտնվում է եւ միասին խոսում ենք։ Իրոք վստահ ես, որ Հիսուսն է գալիս։ Թե ուրիշ մեկն է հայտնվում Հիսուսի անվան տակ այդ պատկերն էլ առնելով։ Ասում է, չէ, ինչպես կարող եմ ես Հիսուսին չճանաչել։ Միթե դու Հիսուսին տեսել ես, ինչպիսի արտաքին նա ուներ։ Ինչ որ այսօր մարդիկ գիտեն Հիսուսի մասին, այդպես պատկերացումները, նկարչի երևակայության արդյունքն է, եթե երկար մազերով ասում են դա Հիսուսն է անպայմանորեն։ Որևէ մեկը չի տեսել նրան։ Եվ չմոռանանք հետևյալը։ Հովհաննես առաքյալ Տեր Հիսուսի ամենասիրած աշակերտը, ամենակրտսեր աշակերտներ, 3.5 տարի
Տեր Հիսուսի հետ քայլած, նրա հետ ճաշած, նրա քարոզները լսած, ամեն օր իր հետ եղող, իր վարդապետը սիրելի։ Հարությունից հետո, հայտնություն առաջի գլուխ կարդացեք, երբ որ Տեր Հիսուսին այդ փառքի մեջ տեսավ, Հովհաննես առաքյալը ասում է, մեռելին նման նրա ոտքերի առջև ընկա։ Բայց այսօր Հիսուս մարդկանց հայտնվում է, իրենց հետ խոսում է, նստում են, երևի սուրճ են խմում։ Խաբվածներ, որովհետև ձեր հիմքը Աստծո խոսքի վրա չէ, այլ դուք տեսանելի եւ զգացմունքային բաներով եք առաջնորդվում։ Իսկ սատանան մեծ մասնագետ է, 6000 տարի մարդկության հետ գործելու փորձառություն ունի եւ գիտի թե ում ինչ կարթով խափի։ Պատական չէ, որ առաքյալը գրում է. Սատանան մռնչող առյուծի նման ձեր 4 կողը պտտվում է։ Ինչու՞, որ այսպիսի կերպերով ձեզ խափի։ Երազ եւ տեսիլք։ Քննենք Պողոս առաքյալի, միայն Պողոսին է եթե քննենք, իրենը վերցնենք, 9 նամակներ է գրել։ Որևէ տեղ ինքը պատվիրան տալիս է, որ երազով եւ տեսիլքով առաջնորդվեք։ Երբեք։ Պատվիրան տալիս է, որ առասպելական պատմություններ, դրսից պատմություններով առաջնորդվեք։ Երբեք։ Փող տալ է սովորեցնում։ Ոչ։ Ընդամենը մեկ համար է գրում։ Աստված հոժարակամ տվողին կասիրի։ Աստված Սուրբ Հոգիով ներգործում է մարդու մեջ, մարդն էլ սրտանց ու հոժարակամ տալիս է, Աստված էլ նրան օրհնում է։ Տեսնեք Պողոս առաքյալը ինչ է գրում Կորինթացիներին գրած առաջին նամակի 2-րդ գլուխ 2-րդ համարը կարդանք։ Վասնզի միտքս չդրեցի ձեր մեջ ուրիշ բան գիտենալ, միայն Հիսուս Քրիստոս այն էլ խաչ է ելած, ուրիշ բան չի ուզում։ Եթե ձեր մեջ արմատավորվի Հիսուս Քրիստոս խաչ ելած, պարզ է որ նաև հարություն առած, դա է ամենակարևորը։ 4 եւ 5 համարները ու իմ խոսքս ու քարոզությունս ոչ թե մարդկային իմաստության համոզեցուցիչ խոսքերով էր, պատմություններով, հապա հոգու համոզիչ զորությունով, որպիսի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, հապա Աստծո զորությունով։ Ահա այս հանգամանքին չենք կարողանում համբերել, հանդուրժել եւ Պողոս առաքյալի դեմ մեծ հակառակություն կար, որ ինքը խաչյալ եւ հարուցյալ Քրիստոս էր քարոզում, այն ժամանակ էլ կային, շահավաճառներ այն ժամանակ էլ կային։ Առասպելներ, պատմություններ, երազներ, եթե երազ են տեսնում, երազահան էլ պիտի լինի, որ երազը բացատրի։ Տեսիլք տեսնողների համար էլ մեկնողներ պիտի լինեն, չէ՞։ Այդպիսիները լավ գրբաց էլ կլինեն, սուրճի բաժակ նայող, գուշակ։ Աստծո խոսքը ասում է, զգուշացեք, պիտի մոլորեք, միայն ու միայն Աստծո խոսք, եւ այն էլ Աստծո խոսքով ապացուցվող խոսք։ Պետրոս առաքյալը իր երկրորդ նամակի մեջ հետևյալն է գրում, առաջի գլուխ 16-18 համարները։ Վասնզի ոչ թե մենք վարդապետությամբ շինված առասպելների ետևից երթալով մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը ձեզ ցույց տվեցինք, ոչ թե առասպելների, հապա անոր մեծափառությանը ականատես լինելով, վասնզի ինքը հոր Աստծուց փառք ու պատիվ առավ այն մեծավայելչության փառքից, այնպիսի ձայն մը եկավ թե սա է իմ սիրելի որդիս, որուն հավնել եմ։ Եվ երկնքեն եկած այս ձայնը լսեցին մենք, որ անոր հետ էինք Սուրբ լեռան վրա։ Ուրեմն ականատեսի վկայությունը։ Եվ ինչ նշեց, ոչ թե առասպելների, պատմությունների վրա հաստատված, այլ իրական Քրիստոսի համար կատարված վկայություն երկնքից եկած։ Ուրեմն մեր կենտրոնացումը Հիսուսի անձը,
նրա կատարած գործը, նրա տված խոստումները, այդքանից դուրս ոչինչ չենք ուզում։ Նորից կրկնենք, Հիսուսի անձը ճանաչենք նրա Աստված եւ փրկիչ լինելը, նրա աստվածությունը եւ մարդեղությունը, նրա կատարած փրկության գործը, լավ հասկանանք, թե ինչ կատարվեց, ինչ տեղի ունեցավ եւ նաեւ տված խոստումները ապագայի համար, որ շուտով իրականություն պիտի դառնան։ Տիրոջ խոսքը հաճախ խոցում է, դատապարտում է, շատերը չեն դիմանում։ Եվ ներկա դարաշրջանի սկզբունքներից մեկն էլ սա է. feel good, look good։ Լավ զգա, լավ երևա, թող կողքից քեզ գովեն, ներսից անձդ մեծանա, փառավորվես, հպարտանաս։ Սատանայի մի գործիքն է սա։ Չեն հանդուրժում, երբ որ ճշմարիտ, ողջամիտ վարդապետություն է քարոզում, այլ հաճելի բաներ լսել։ Չլինի, որ նստողները հանկարծ անհանգիստ լինեն, չլինի, որ նրանցից մի քանիսը այլևս չգան։ Եսայի մարգարեության մեջ հետաքրքիր տողեր կան, եկեք կարդանք, Եսայի 30-րդ գլուխ 9-ից 11 համարները, որոնք տեսանողներին կսեն մի տեսնեք։ Հին ուխտի ժամանակ Աստված դրել էր մասնավոր տեսանողներ, ովքեր որ Տիրոջ նվիրյալներ էին եւ մարդկանց մեղքերը տեսնում էին եւ ընդհանուր ժողովրդի իրավիճակը եւ Աստծո խոսքով գնում եւ հանդիմանում էին։ Քանզի ասիկա ապստամ ժողովուրդ մնե, ստախոս տղակներ են, ու այնպիսի տղակներ են, որոնք Տիրոջ օրենքը լսել չեն ուզում, այսինքն Տիրոջ խոսքը։ Անոնք տեսանողներին կսեն մի տեսնեք, ու մարգարեներին մեզ համար ուղիղ բաներ մի մարգարեացեք։ Այսինքն Աստված էս բան ասում է, չենք ուզում էդի լսենք, բայց ինչ եք ուզում, մեզ շողոքորթություններ արեք, խաբեություններ մարգարեացեք, հոժար են, որ իրենց խաբեություններ խոսվի, քանց թե Աստծո ճշմարիտ խոսքը, որ կարող է իրենց անհանգիստ անել։ Միքիա մարգարեն, որ ինքը պատկանում է փոքր մարգարեների շարքին, 4 մեծ մարգարեություններ կան, Եսայի, Երեմիա, Եզեկիել եւ Դանիել, մնացած մարգարեությունները համարում են փոքր մարգարեություններ, թե իրենց ծավալով եւ թե թերևս տարողությամբ այդ կարգով, թեև շատ արժեքավոր բաներ են, մեզ համար տարբերություն չկա, Աստծո խոսքն է։ Ուրեմն Միքիա մարգարեն, որ Տեր Հիսուսի ծննդավայրի համարել է մարգարացել, Միքիա 5:2-ը, եւ դու ով Բեթլեհեմ Եփրատա, թեև Հուդայի հազարավորների մեջ պստիկ ես, բայց քեզանից պիտի ելնի նա, որ Իսրայելի իշխանը պիտի լինի, եւ նրա ելքը հնից հավիտենական օրերից է։ Միքիա մարգայի համար ժողովուրդ ասում էր, այս մարդը մեզ համար լավ մարգարեություններ չի անում։ Այսինքն Աստծո խոսքը խոցում է, չէ՞, Եսայի սուր է։ Եվ մերժում են։ Նույնը տեղի ունեցավ Եսայի եւ Երեմիայի հետ։ Եվ այդ մարգարեներին ոմանց քարկոծեցին, ոմանց սղոցեցին, որտեվ իրենց համար նպաստավոր մարգարեություններ չէին անում։ Իրենց ականջին հնչող հաճելի խոսքեր չէր գալիս, այլ դատապարտություն էին բերում իրենց վրա։ Եվ այո, մարգարեությունների հիմնական նյութը սա էր, Իսրայելի մեղքներ ներկայացում եւ նաեւ անհատների մեղքը եւ նշում են, որ եթե այսպես շարունակեք, Աստված ձեզ պիտի դատապարտի, թշնամիները պիտի գան եւ ձեզ գրավեն։ Թշնամին պիտի գրավի, ուրեմն սա մեզ համար նպաստավոր մարգարեություն չէ։ Ուրեմն սիրելիներ, այսօրվա քարոզի նյութը թող մեզանից ամեն մեկին արթնացնի։ Աշխարհի մեջ շատեր Աստծո անունով խոսում են, բայց արդյոք պետք է որ ականջ տանք եւ լսենք ամենքին։ Արդյոք ճշմարիտ Աստծո խոսքի վրա հաստատված
խոսք է մեզ տրվում, թե սարքված առասպելների, պատմությունների եւ տակը եղող տարբեր դիտավորություններ, մարդիկ, որոնք շահավաճառություն են անում, նրանց համար հոգևոր դաշտը բիզնես է, զգուշանանք, ողջամիտ ավետարանը, Աստծո խոսքը, Աստծո խոսքով ապացուցվող, երբև նրանք, ովքեր որ երաս, տեսիլ, քեքյատ, պատմություններ անմիջապես կտրեցեք, այդպիսիներին մերժեցեք։ Տեսեք Պողոս առաքյալը ինչ է գրում Տիմոթեոսին, խորհուրդ է տալիս, այն նաև վերաբերում է մեզ։ Առաջին նամակի 6-րդ գլուխ 20 համար։ Ով Տիմոթեոս, քեզ տրված ավանդը պահե, այն ինչ որ տարիների ընթացքում քեզ խոսել եմ, եւ մի շարք իրավիճակներում Տիմոթեոսը միսիոներական ընթացքին նաև Պողոս առաքյալին ընկերակցել էր։ Փախչելով պիղծ ունայնաբանություններից եւ սուտանուն գիտության հակառակություններից, որ այդ ժամանակ նույնպես շատ կար, ազգաբանություններ, տարբեր պատմություններ, փախիր դրանցից։ Բա ինչ անի Տիմոթեոսը երկրորդ ընդհանրական թղթի առաջի գլուխ եւ 13 համար։ Ամուր բռնի այն ողջամիտ խոսքերի օրինակը, որոնք ինձանից լսեցիր հավատքով եւ սիրով, որ Քրիստոս Հիսուսով է։ Սիրելի հավատացյալ, դու էլ նույն կերպ վարվիր։ Քննենք Աստծո խոսքը, տեսնենք այն Աստծո խոսքով հաստատվում է, ապացուցվում է, եթե այդպես է, ուրեմն ճշմարտություն է ու սուտ չէ։ Ուրեմն այս սկզբունքով առաջնորդվենք, որպեսզի չմոլորենք, ինչպես առաքյալը զգուշացրեց, այլ հաստատուն հիմք ունենալով առաջանանք միջև Տիրոջ գալուստը։ Աստվածորդն իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ մա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։